Վերջ կարծում եմ, ամեն ինչ անեցի, մի քիչ կամատարել եմ, վլոգ եմ սկսում։ Հյուրեր ունենք։ Դե որ դուք դիտում եք մեզ, ուրեմն մենք հյուրերն ենք, չէ՞։ Տեսնում եք ինչեր եմ հանել, ինչ եմ սարքելու։ Երեկվա սալմոնն եմ հանել եւ բանջարեղենները, որ հիմա կտրատելու եմ, սալմոնի հետ դնեմ, շատ համեղաստացվում եւ շատ արագ։ Դավիթիկս այս վերջերս սկսել է ձուկ ուտել։ Դրա համար ես պատվերով եմ սա վերցրել երեկ, չնայած որ ամուսինս էլ է շատ սիրում։ Ես այդքան սիրահար չեմ, չգիտեմ, մեկը պատրաստեմ, թե երկուսը, երևի սա բավական է, այս մի կտորը։ Հիմա որ կտրատեմ, բացեմ, կտեսնեք, բավականին մեծ է։ Մտածում եի ամբողջը անեմ, բայց չէ, միայն երևի թե սա բավական է, բայց զեռնոցն էլ պիտի հագնեմ, պատրաստվել եմ։ Այս ձեռնոցներից շատ ունեմ, բայց այն ռեզինի նման ձեռնոցներս վերջացել են, պիտի գնամ խանութ։ Ավելի շուտ մոռանում եմ, այնպես չի, որ չեմ գնում, ամեն օր խանութ եմ գնում, այսօր էլ եմ գնացել, կիվիներն եմ գնել, ելակն եմ գնել, դրա հետ մեկտեղ տարբեր բաններ էլի տան, անհրաժեշտ իրեր, պարագաներ։ Լավ, ինչից սկսենք, մի հատ բանջարեղենը պատրաստեմ, սա հեշտ է, մի անգամից կկտրատեմ, կդնեմ մեջը։ Շատ լավ, բանջարեղենից սկսեմ այդ դեպքում։ Ջուրը կմիացնեմ, որպեսզի մի անգամից բրոկլիի վրա լցնեմ։ Բրոկլին գիտեք, թե շատ շուտ է եփվում, դրա համար հիմնականում երման ջուրն եմ լցնում վրան ու վերջ։ Երբ պատրաստալինում որոցե ուտես, անմիջապես խառնում եմ վերջում ու անջատում եմ, այնքան որ համը փոխանցվի։ Առանձնացնեմ։ Բանջարեղենը դժվար թե Դավիթիկը ուտի, այ բանջարեղենը ես ուտեմ, ամուսնյակս էլ ա սիրում բանջարեղեն։ Իդեպ անցյալ անգամ, որ պատրաստեցի, կարտոֆիլ ավելացրեցի, շատ լավ ստացվեց, այսքան է բավական է։ Միած սովորական ջրով կլվանամ, հետո եռացրած ջուրը կլցնեմ վրան, սա առանձին կդնեմ, թող մնա։ Ոնց եմ սիրում արագ պատրաստվող ուտեստներ, դրա համար միջև հիմա տոլմայի միտքի ինձ հանգիստ չի տալիս, բայց պիտի պատրաստեմ, համ ձեզ եմ արդեն ասել, համ էլ ամուսնուս եմ խոստացել, բայց թե երբ չգիտեմ, այս կողմում թող մնա։ Գտմիկը չեմ մաքրում, միայն կմաքրեմ կարտոֆիլն ու գազարը, այս գործիքով այնքան հեշտ է մաքրելը։ Սա հիմա արագարական է, որովհետև նախատեսել եմ նաև ձեզ գեղեցիկ մրգերի կտրատելը ցույց տամ, պիտի որ հասցնեմ։ Հիմա բրոկլիի ջուրը կթափեմ, իսկ եթե դուք ուզում եք գույնը պահպանելու համար, կարող եք սառից ավելացնել, ես չեմ ուզում, սառը ջրով կլվանեմ, բավականին փափկել էր, շատ մաներ չեմ անի, այսպիսի կտորների, սա էլ նմանապես, սա էլ բարակ-բարակ երկար կտրատում եմ, ինչ-որ հատուկ բաներ չկա, ու ամբողջը կխառնեմ իրար։ Ես ինձ համար կարտոֆիլ չէի անի, բայց ամուսինս նախընտրում է, դրա համար լարել եմ։ Այս աղնու սխտորը նաև օգտագործում եմ սալմոնի համար։ Ձեթ կանեմ մի փոքր, սալմոնի վրա վերջում բարակ շերտերով կարաք եմ դնում, սա պատրաստ է արդեն։ Հադար ջան, ինչ ես ուզում։ Տեսնենք սա ոնց է, ոնց է փափուկը, բավականին մեծ է կարծում եմ։ Սա կխառնենք,
Ծայրը կպած է մնացել։ Տեսնում եք ինչ լավ մեծ կտորներ են։ Եվ բանջարեղենները կողքից կլցնեմ։ Վերջ։ Ու կփակեմ կափարիչով։ Մի 15 րոպե։ Այս նույն ամանի մեջ կլցնեմ բրոկլին, աղ սխտոր կանեմ, վերջում կավելացնեմ վրան։ Այս սխտորի փոշի է։ Այսպես խալոք խառնեմ սա։ Այսպես միջև կեպվի, ես այստեղ կլվանամ, կհավաքեմ, կմաքրտեմ ու կմիանամ ձեզ։ Միատնայինք ոնց է եղել։ Ահա։ Պատրաստը, հիմա մի փոքր սև պղպեղ կանեմ ու վերջ։ Դավջան, դու ուզում ես չէ կծու մի փոքր պղպեղ։ Չես ուզում դու, օքեյ, դե չեմ անի։ Սա Դավիթիկի համար եմ լցրել, բնականաբար նա այսպես չի ուտի, կարծում եմ, պարզապես նա էլ ասիրում, որ շատ գեղեցիկա մատուցվում։ Արի Դավջան, պատրաստը, այսպես կարող եք մատուցել ձեր ամուսիններին կամ սիրելիներին, կամ այսպիսի հրաշք բալիկներին, Դավիթ, ոսորևս։ Շատ բան եմ լցրել, միայն ձուկն ես ուտելու։ Հա ոչինչ, դու միայն ձուկը կեր։ Մնացածը մաման հիմա քեզ հետ կփորձի, լավ։ Օքեյ դեմ։ Այի շրջենք, միայն Դավիթիկի։ Դավիթ ջան, դու ձուկի կեր ու ասա ոնց է ստացվել։ Իսկ ես բանջարեղենը հիմա, փուշը, լավ, միայն ուզում ես առանձնացնեմ քո։ Հա, բերեմ առանձին ապսե դնեմ, չէ՞։ Այստեղի սկսեմ նայեմ, ես հատ-հատ պիտի այսպես նայեմ, որ փուշ չլինի, նորին բալիկ ուտի, այսքանը կեր, չկա, տաք հա, լավ, մի փոքր կտոր ես ուտեմ, ասեմ, ընպիրա, բայց կպսի է, ամենահամեղ մասը բանջարեղենն է, Դավիթ, շատ համեղ, մի բան փորձիր։ Մի ռոպե Դավջան, հատ-հատ նայենք, փուշ չլինի։ Սպասի, Դավ, դանակով բրդիր, սա ինչ է, չէ, փուշ չի։ Միաց սա էլ նայեմ։ Ուկարգի ընտիր է։ Համեղա, շատ լավն է, չէ։ Տեսակ ինչ շուտ պատրաստվեց, համ շատ շուտ է պատրաստվում, համ էլ ոչ մի հատուկ բան չես անում, մանրեսքում ես, լեցում ես, խարում ես, գնում ես գրակին։ Հիմա նայեք ինչեր եմ դրել, անանասը բնականաբար և տարբեր մրգեր հատապտուղների հետ, իհարկե բոլորը լվացել եմ, առանձնացրել եմ, այստեղ կտրելու պարագաներն են, ձեռնոցներս, Դավիթիկն էլ, դե միանշանակ, որովհետև ինձ օգնելու է, չէ՞ Դավջան։ Առաջինը սկսենք անանասից, ձեռնոցները պարտադիր, հիմա փորձենք ամենասուր դանակով անանասը մեջտեղից կտրատել, երևի թե սա, այս ձեռնոցները սղում է, Դավիթ, Դավիթիկը ձեզ զբաղեցնում է, միջև ես կտրեմ, չէի
Դավիթիկին էլ այստեղ տեղավորեցի, որ ինձ չխանգարի։ Վերջ, սա գնացինք հիմա առաջ, որ կոճիկն է ավելի գեղեցիկ։ Էս, նա տեսնենք, նա բարևոր չի։ Օ, ես տոպրակ եմ այստեղ։ Կարևորը համուրը։ Տոպրակ եմ այստեղ։ Կարևորը համուրը։ Հիմա այսպես կտրատելու եմ, հետո պտտեմ։ Կարծում եմ տեսնում եք, չէ՞, հա, Դավիթ ջան, հեռու ուտանակ այստեղ։ Ովոր սիրում է։ Մի կողմերն են, ես էլ չի ուտա։ Ու օրինս սիրում է։ Okay. Դա լավ է։ Ոքին չին գնի։ Սա այսպես երևում է։ Հիմա անցնենք մնացածին։ Սա պիտի կլպեմ։ Կլպես ո՞նը։ Մաքրը։ Հա։ Մեջը փինկ է։ Ուհ, ես փինկով եմ հիմա մաքրելու, որ ինքը փինկ մնա։ Դրա համար եմ մաքրում։ Այսպես։ Օդը մեջը սպիտակ։ Հիմա պիտի փորձեմ սա մաքրել։ Այդ տեսնեմ, որ դանակով ավելի հեշտ։ Երևի սա։ Փորձեմ սրել։ Բավականին սուր են, բայց չգիտեմ ինչի դժվարանում եմ կտրել, հա ջան։ Մի ժամանակ բան։ Օ, հիմա շատ լավ սրվեց, ասա արևս։ Ինչ չէ։ Ո՞ մամատ ուզում է սրել դանակը սենց, հա։ Ոչ, սրելու ապարատ չկար, այո։ Հիմա կա։ Հիմա։ Հա։ Հիմա կա, իհարկե։ Իսկ քիչ է կան։ Դա ինուակի պահին տանը չունեինք։ Հիմա էլ կա։ Ես ունեմ։ Դա քիչ է գնացել տանը։ Դե հիմա ինձ պետք է, ես ինչ անեմ։ Ես էս պահին չկա, այդպես։ Մամա, ապա չ։ Իհարկե։ Յուղ չի սղումը։ Դեսա ես կգամ ձեզ։ Ո՞ դուք չեք տեսնում։ Ահա։ Երևում է։ Ես լավ, մանրամասն ցույց կտամ։ Սիրունալի նորը։ Ինչ սիրուն է Դավիթ։ Ոնց լավ խաղում։ Ուհ։ Հավանում եք Դավիթիկի պատրաստածը։ Պապային։ Պապային է ստալու, բայց արդեն վերջացրել ես։ Դեռ պիտի հավաքես վրան։ Օ, դեռ պիտի հավաքես։ Ուհ։ Ոնց էլ բան, անանասը շենքնի, բան, ստել գեյթը։ Այո, սա կտրում եմ այս հատվածները, որ ամրացնեմ ջանը։ Բաժակին, չէ, քեզ չէ, չակյանք։ Ո՞վ տեսնում ոնց է լինում։ Ես կարամ։ Հա։ Oh my god, իհումա։ Այսպես դասավորելու համար։ Ոսոբան շրիմպին։ Հա, շրիմպի նման եմ, չէ՞, դասավորել։ Հա։ Ուհ։ Okay, մի հատ սա մեկ դուրինց, հետո ես քեզ կկտրեմ, դա։ Տեսակ ինչպես ստացվեց։ Գնալ հատ։ Իսկ այստեղ լցնելու են գելակները։ Բանամ։ Իհարկե դասավորի, սա Դավիթիկին։ Բայց փոք աշխատի փոքրիկներից դնես։ Հա։
Էսի ինը։ Դնում եմ այնտեղ։ Դա աշխատի փոքրիկ ինչ-որս քոննա։ Էսի ինը։ Բոլ ինչ կա այստեղ քոննա լինելու։ Վերջում դնելու եմ ես Դավիթիկ ու պապան հյուրասիրվենք։ Մամը դնում է։ Չէ, այսքանը բավական է։ Սա դնում ենք այս այնտեղ կդնի։ Այսպես։ Ինչ հիմա մեջտեղի մասերից է պետք։ Դե Դավիթիկը բնականաբար ինձ պիտի չէ քաշի ձևավորելով։ Բանը ինչի՞ չէ։ Չէ, համբերի, վերջացնեմ նոր, մի հատ տեսնեմ որտեղ ինչ եմ լցնում, նոր օքեյ արեմ։ Իսկ համբան դե։ Դեռ ո՞նց։ Բանը չաննասի՞ չէ։ Մեկը հետո կուտենք։ Ախի՞ չի տեղեցի։ Ո՞նց, դա ի՞նչ անեի, փչացնեի։ Չէ։ Նարինջա։ Մանդարին։ Ահա։ Այստեղ մի բան։ Այս դեմ ուզում եմ ստանալ։ Բայց դա։ Հիմա ելակներով էլ կլրացնեմ հատվածները, որտեղ ավելի պետքա գեղեցիկ լինի։ Այս անկյունում կդնես, Դավիթիկը պիտի ինձ անպայման օգնի, այո։ Այդտեղ, ահա, ապրես։ Հիմա կիվին, Դավիթ, ուր այն գործիքը սուր, հա։ Այս գործիքով կիվին կտրատում է։ Հա։ Նայ ոնց է լինում։ Հա։ Կարելի է այստեղ հետը։ Սա այն կարելի է։ Այդ կտրատում է։ Միաստեղ է։ Ու ինձ սիրուն է սարքել, Դավիթ, շատ սիրուն է։ Բեր այստեղ որ տեսնեն։ Հեսա Դավիթիկին էլ ենք ցույց տալու առանձին։ Նայեք ինչքան գեղեցիկ է, հաթաթ հավաքել։ Արդեն կսնիչմոն։ Սա Դավիթ ինչ է կոչվում։ Fruit lollipop։ Օ՜, լավ է ասացի։ Շատ լավն է։ Ապրես կյանքս սալ կպահես, որ դնեմ այսպես բաժակի մեջ, օքեյ։ Հիմա մի հատ այստեղ հավաքեմ ու կմիանամ ձեզ։ Տեսակ ոնց արեցի։ Սա ցալում եմ այսպես 4 մասի։ Այս հատվածը կտրելու եմ։ Դավիթ, լավ էլի։ Այս կողմից ավելի հարմար է, որ Երևան։ Այլա դու ասես սա։ Այո։ Դեռ շարունակում եմ։ Բա պետքա սեղանը վերջացնենք։ Եվ վատիտով կամ գրիչով պտտում եմ սա։ Հետո հավաքում եմ իրար վրա։ Բացում ենք, վարդ է լինում։ Այսպես վարդ է դառնում։ Կարելի է երկու հատից անել, որ ավելի ճոխ լինի ափսեի մեջ։ Եվ նույնն էլ երկրորդը կանեմ։ Տեսնում եք ինչքան գեղեցիկ է լինում։ Ահա։ Այսպես կարող եք դնել ափսեի մեջ։
կարող եք հատված ներքևի հատվածը պտտել, որպեսզի չբացվի։ Այսպես։ Վերջ։ Տեսեք ինչքան գեղեցիկ եղավ ապսեի մեջ։ Հիմա Դավիթյան, հեսա։ Երկու հատ կարմիր վարդ, երկու հատ կարմիր անձեռոցի կտաս արևս։ Սա հավաքենք, կարմիր։ Երևում է։ Իհարկե, այո։ Մաներ մուներ բաները հավաքեմ, մոմերը բերեմ եւ ուզում եմ կարմիր լույսեր ունեմ, տեսնեմ կգտնեմ, սեղանի վրա կդնեմ։ Անանասը տեսակ ինչպես կտրեցի, ինչպես պտտեցի։ Տեսնեմ ինչ արձագանքներ են լինելու։ Սպասում եմ ձեր կոմենտներին։ Բաժակը խանգարում է։ Միրոպե, չդինակ, իսկ իմ բալիկի մրգերի կոմպոզիցիաները դուք տեսա՞ք։ Կոմենտներում կգրեք ով է լավ պատրաստել, մաման թե Դավիթիկը։ Տեսնում եք ինչ գեղեցիկ է հավաքել։ Եվ ամենամեծը սիրուն է Դավիթ շատ։ Իրենք կոմենտներում կգրեն, ինձ թվում է բոլորը գրելու են, որ ամենալավը Դավիթիկին է, չէ՞։ Օգտվում ես արդեն իմ կյանք։ Ապա, ապա, բարի ախորժակ ամուսնյակ ջան քեզ։ Ես էլ նստեմ, վայելեմ իմ ընտանիքի հետ։ Okay.